Հայոց գորգերին բնորոշ է գեղազարդման տարրերի եւ հորինվածքների ոճավորվածությունը, իմաստային բովանդակությունը, իմաստային բեռնվածությունը, գունաերանգների հետ ներդաշնակությունը, հստակ ներդաշնակությունը կարելի է ասել, մշակվածության բարձրագույն մակարդակը, որով էլ ըստ երևույթին պայմանավորված է եղել հայոց գորգերի հանդեպ այն ուրեմն բարձր պահանջարկը, որը որ նկատվել է բոլոր ժամանակներում։ Ինչ ասել է հայոց գորգը, ասենք վաղ միջնադարում, կամ ընդհանրապես եղել է նման բան, թե ոչ։ Ну, այն որ եղել է, դրա մասին խոսում են գրավոր սկզբնաղբյուրները, այդ թվում հենց հայոց հայերեն սկզբնաղբյուրները։ Այն ավանդույթները, որոնք որ ստեղծվել, ձևավորվել էին մեր թվարկությունից առաջ մի քանի հազար տարի առաջ, այդպես շարունակվել են մինչև մեր ժամանակները, եւ այդ ընթացքը մենք տեսնում ենք վաղ միջնադարին վերաբերող գործվածքների գեղազարդման համակարգում։